Nu mai legi cu ating. 9. Patest nam if yet sense break. Ոնց է երկու ատին այդ բրեյքը քես ժիո ֆորցիկլից հանել ու դուս։ Բայց դու մնալու ես ժիո ֆորցիկլի մեջ, քես պետք էր համել այն ժիո ֆորցիկլից դուրս գալ։ Հա։ Երկու ցիկլ։ Միվարկյան, ստեղ էլ բրեյք գրեմ։ Բայց առանց պայմանի բրեյքը պայմանը ո՞վ է պետք գրել։ Որտեղ առանց պայմանի որ գրես, ինքենց առաջ քայլից դուրս կգա։ Հա, մի վարքյան, այս բլոկի մեջ պետք է այսինքն, ա։ Հա, լավ, պարզ է։ Հա, դե դա պետք է բլոկի մեջ դնեն։ Հա, իհարկե։ Լավ, հլը սպասեք, հեսա անջատեմ էլի փորձեմ։ Հա, ավելան այն իմ ասած իդեայով սիրուցում այն է։ Հա, հասկացա ես ձեր ասածը, ու սրանից հետո տենց կանեմ, ուղղակի որ ես չէր լինում, մի զարմանում է, էլի խի կարա չլինի, չէի ֆայնալ այդ բանը բլոկի տողը։ Իմացույց տամ կեր Անդրասին։ Ով ասում Նարեկը։ Հա։ Ինչ ենք նայում։ Հա, այսը մի հատ խնդիրն է նայենք վերհիշենք։ Հա, խնդիրը որնա։ Election time-ը, որ երկու բանով պետք է սորտ տներ։ Так, election time. Էլի կարճ բացատրեմ, ու սկզբում քանակն է գրվում, հետո մի հատ թիվ, որը ցույց է տալիս, թե ինչքան հոգի պետք է անցնի երկրորդ փուլ։ Հիմա սկզբում առաջին քայլով ինքը իրան ցնցոր առաջին ռաունդի այդ ընտրությունների ընտրությունների քանակները դրանցից ընտրում է ամենամեծ այս կահատը, մեր դեպքում 3 հատը, ու այդ դրանք անցնում են երկրորդ փուլ, հետո երկրորդ փուլում էլ ընտրում է թե ամենամեծ երկրորդ ռաունդի բալունի այդ 3 հատ անցածներից, ու ինքը դառնում է նախագահ։ Հա, հիշեցինք, թվազույգերը ինչի մեջ է սպահել։ Այս տրակտի մեջ ես, մեկը ռաունդ մեկ են պահել, մեկը ռաունդ երկու։ Շատ լավ, սորտավորումը ինչով ես անում։ Սորտավորումը, հեսա գրել եմ այդ օպերատորը, ըստ սկզբում ես ըստ ռաունդ մեկի եմ արել, հետո չհասկացա էլի արդեն ըստ ռաունդի երկուսի հետ ինչպես կանեմ այդ բանը։ Չէ, որ ընդհատվեց բանը, դասը։ Հա, ու ես դեռ ասում եմ, այ, ասում ես, եթե ռաունդ 1-ը մեծ է, այ ռաունդ 1-ը մեծ է, այ ռաունդ 1-ից ուրեմն true, որ ինքը true նշանակում է, որ այդ դեպքում ամբիտ ավելի շուտ կա առաջ սորտավորելուց, ավելի շուտ պիտի լինի քան դե, եթե փոքր է force, հա, ու մենք բարձացինք, որ հավասար չի կարելի լինի, նորմալ է, մենակ ես դա առաջարկում եմ, ես երկրորդ if-ը ջնջել։ Ինքը լավերով չէ, հա, երկրորդ return-ը թողնում ես, մենակ if-ն ես ջնջում։ Else թողնեմ, չէ՞։ Չէ, else-ը չես գրում։ Հենց սենց, հա, այդ return force-ը մի քիչ ցախ if-ի տակ թող ինքը լինի։ Ինքը if-ի մա, բարձա չէ, եթե պայմանը տեղի ունի true-ով ավարտում ենք, հա, լոգիկան, իսկ որը հասել ենք 16-րդ տողին, ուրեմն return force այս օպերատորը ճիշտ է։ Հիմա գնանք հիմնական կոդը, main-ը։ Ստեղ դու ինդեքսեր ունես, հա՞։ Հա, այդ ինդեքսը հետո մի բան փորձել էի գրել, այդ ինդեքսը օգտագործել էի, որ հենց իր թիվն է ելնելու, ոնց որ որտեղ էդ էլ էր պետք։ Հա, հենց էդ էր պետք էլի արտատուպել դրա այդ նախագահի ինդեքսը, դրա համար էի պահել, բայց հետո մի բան չստացվեց մոտս։ Լավ, հիմա հասկանանք, սորտավորելուց հետո պետք է կահատին առանձնացնում ես, հա՞։ Այսինքն իմ մոտ որ սորտավորեցի, այդ reverse of process-ի սխալը դրա համար սենց եմ արել։ Չէ, քո օպերատոր փոքրն ենց ա գրած, որ մեծերը գալու են առաջ, այսինքն ստեղ պետք է 0-ից կա գնալ։
բայց մի հատ բան փորձեմ, ինքեր Անդրեասյան ցույց տամ, որ օտար շուտ մնա։ Սորտավորից հետո կարաս տպես, տեսնենք ոնց է սորտավորը։ Հա, էդ եմ ասում, մի հատ այտենց անեմ, որտեվ այտենց արել է ես իմոց, այտենց էր տպե իմ ասածով էլի։ Սա ֆորը վերցնեմ դրան։ Շուտ այի Մորքան, հա, չեմ բայ մի Մորքան։ Մեզ ռաունդներն է, չէ՞ պետք։ Ահա, ուզում ես մենակ ռաունդները։ Եի ռաունդ։ Սա ինչու՞ դրանն է։ Եի ինքը։ Չէ, եի։ Մաշտոշ։ Մի հատ պրոբլեմ, որ իրար չկպնի։ Կպտնան իրար թվերը։ Հիմա աշխատացնենք։ Ինչ որ բան տվեց։ Ասում է error ունես մեջը։ Ինչ որ գրե։ Հա, ինչ որ սիմվոլներ, հա, վայ, էսի բան չի արել, մի որքան։ Հա, երկու հատ ծրագիրը մեջ։ Ես դու լիքը բացած ֆայլեր ունես CPP։ Ես երկու հատը։ Վերևը ուղղակի բացած կալիքը։ Պրոյեկտի մեջ չէ, դրանք բան չեն անում։ Հա, գիտեմ, պրոյեկտի մեջ երկու հատ կա։ Բայց քո պրոյեկտի այն մեկ ինչ հասա։ Հա, դրանցից մեկ-մեկ ինչ որ բաներ կոփի եմ անում դրա համարը պետք։ Հա, հա, նորից builder-ը տեսնենք։ Ահա։ Հա, տեսա, մեծից փոքր հատը։ Գիտեք։ Հա, երևի իմ սխալն է եղել, ուրեմն։ Լավ, հեսա հետ բերեմ ու տենց փորձենք շարունակեմ։ Դե եթե մեծից փոքր է, դու վերցնում ես առաջի կահակը, չէ՞։ Հա, առաջին կահակը։ Այ, եթե ինչ ես կոպի անում լուսանգվածի մեջ։ Որը։ Առաջի կահակը, առաջի կահակը ինչ ես տանում լուսանգված։ Ես նորքեմ հիշում, ինչ էի արել։ Որ հետո այդ մեզ զանգվածում սորտավորես ստրանգ երկուսի։ Հա, հա, տենց էի ուզեցի անեի։ Հա, բայց չգիտեմ հիմա ճիշտա թե չէ տենց։ Նայ, հիմա ասում են ոնց որ իերով անեի, էլի։ Հա, չէ, նայ, հիմա քո սորտը, քանի որ օպերատոր փոքր է տենց ագրած, ինքը սորտավորում է ըստ round 1-ի։ Չէ։ Հիմա քեզ պետք է մեկել այն բանը սորտավորել ըստ round 2-ի։ Ո՞նց ես անելու։ Հա, տենց երկու հատ կարամ sort անեմ։ Երկու հատ, ոնց որ երկու տեսակի սարքեմ։ Թե ֆունկցիա պետք է գրեմ։ Հա, պետք է երկու տարբերակը, կամ պետք է ֆունկցիա գրես, կամ պետք է round 1-ի ու round 2-ի արժեքները փոխես տեղերով։ Որ հետո այս կոսորտը սորտավորի արդեն կդառնա round 2-ի։ Այսինքն հիմա գրեմ round 1-երը սաղի հավասարը round 2-ներին։ Չէ, ոչ թե հավասարը, այլ swap տեղերով փոխել։ Սրանց հետո ի՞նչ է պետք լինելու։ Տպել մի հատ հաղթողին։ Հա, ինձ իրա ինդեքսն է պետք ինձ։ Ահա, հաղթող մեծ ինդեքսն է պետք։ Ահա, դե ինչ սորտավորել։ Դու ես կահատի մեջ առաջի կահատն ա, չէ՞։ Փաստորեն A առաջի կահատի մեջ պիտի մաքսիմի խնդիր լուծես, գտնես ամենամեծին, էլ ինչ սորտավորել, ու իրա ինդեքսը տպել։ Չէ, ես առաջին կահատը ստեղ կա, ըտե բանն ա։ Հա, այսինքն էլ սորչան բան անա, ուղղակի մաքսիմը գտնելուց, մաքսիմը գտնելուց պետքա սորտավորել։ Ինչի՞։ Չէ, ինձ ոչ թե բանն է պետք, ինձ պետք է այդ երկրորդ ռաունդի, ով որ անցել է, այդ դրանցից ենց, ով որ հաղթում է իրա բանը։ Հա, դրանցից մաքսիմումը։ Հա, հասկանում եմ, դրանցից մաքսիմումը։ Չէ, իսկ իրանք առաջի կահատն են։ Իսկ խնդիրը բերվել է առաջի կահատից գտնել։ Հա, ուղղակի գտնեմ այդ կահատից ամենա։ Հա, գտնել նրան, ում ռաունդ 2-ը ամենամեծն է ու տպել իրա ինդեքսը։ Չէ, ինդեքս +1։
Să n-am ce Tu index indexul, plus mec a overi indexul tu i es vera grei. A, piti plus mec. Cam el îndeh piti voște i vera grei, dar i plus mec. A, ce i plus mec of. La vle porțăm grem, heto banca nem. Te sense grem, hans mi-am cans. A, desa, cani rupi ate vreo? Vă grez maxim. Știu, mi-e revi mi-e ești cu rupi. La, o să mes, տեսնենք ուզում ես լավ սենց անեմ դուք հետո տնակ բան անեք գրի գրի հենա արդեն բան չի մնաց մաքսին սկզբում ինչ արժեք ես տալիս հիմա նայեմ մաքսը 0-ը այնա 0-ն տված է հա ահա դստեղ մենք դիֆերենս գրում if ովես մաքսը հաշվում թե ալգորիթմի մաքսն ես օգտագործում Algoritmul maxi ce se cară, vor te ducă pe facanii anume maxi se stere. Nu ți-o stă mai adi fes că nu. Inci? Mi-a adi fes că nu stă. Ca unde ești cu să am matumes maxi et. Alo? Անարեք դուրս է գալ։ Հա, ոտնա բաշվում, ուղղակի մի հատ էլ մի ասում։ Այսա։ Ռաունդը դուրսը տեղից գտնում ենք։ Ռաունդը մաքսը գտնում ես, բայց քեզ պետք է մաքսին տպել, չէ՞։ Ուրեմն մաքսին էլ պիտի նոր վերագրեի։ Մի անգամից։ Եթե որ մեկին վերագրեմ, Եթե մաքսին վերագրում ես EI round 2, այդ ժամանակ մաքսինն էլ պիտի վերագրես EI index։ Հա, այստեղ մաքսին վերագրեմ։ Ահա։ Ինչ կանեմ դա։ Մաքսի EI index։ Ահա։ Ինչ է սա։ Ինչ է սա, սուր շոչ, հա։ Հասկանում եմ։ Չոր, հա, մեկ է պլյուս մեկ ու շո։ Ահա, պլյուս մեկ։ Ահա, լուծված։ Ահա, եկ ես մենում աս բան աչէ։ Հա, վեսա ուղարկեմ տենամ ինչ թեստերը ոնց անցնում, հետո բան կանք ասում։ Սա պիտի ֆայլերով չէ, պիտի ֆայլերով սարդես նարենք, հա։ Չէ, բանի խնդիր էր։ Յուսակոյի խնդիր ա, պիտի ֆայլերով սարդես, հետո ուղարկես, կարծեմ։ Քես խառնում եմ։ Հա, հեսա բան կանեմ, ֆայլեր կսարքեմ։ Լավ, այդ կան։ Քես հեսա ֆայլը նոր արեցինք, հիմա էլ բանը չի ուզում compile-ը բացի, որ տեքստը գրեմ, էլի, որ թեստ տամ։ Չի հասկացա, ինչ չի ուզում։ Մի վարքյան։ Ահա։ Հիմա որ բանը build տվեցի, գրեց մի հատ աշիվ կա, բայց գրումա problem-ն ինայդինը ու ոչ միտեղ չի ընդգծում։ Հիմա ես ո՞նց էս աշխատացնեմ։ Ակոնար ուսերեն նա, սաշիպկը մի հածին, զվշուն սաշիպկը, սխալ ունես մեջը։ Բայց ոչ մի տեղ չկա, գրիմա պրոբլեմն են այդին։ Ուրա գրում թե պրոբլեմն են։ Նրմատ ներքև սպիսը կապի աշիպկն կտսրա։ Ահո։ Ինչ, 15-44 տով։ Ինչ որ, ինչի հետակապված։ Ինչ որ օպերատորի հետ կապված խալը դու մեջ կոմենտներն էլ ջնջեցի։ Ասի, մեջը ինչ ես օգտագործել։ Այս տելական ինչ ես օգտագործել։ Կարո՞ղ է 0-ը, որտեվ 0-ը լա դրել։ Կարո՞ղ է, այդ մեկը ջնջի։ Բայց առաջանում էի նորմալ լինում էր։ Այն իմ հիշելով է, դրանցից մեկը պիտի լինի։ Այն այրի մի հատ արդիկա տվեց։ Ահա։ Ելի նույնը։ Այսինք է չէ, իսկ վերևը դու ինչ ունես հայտարարած գրողա։ Ճիշտ էր ընկեր Անդրեասն, շնորհակալություն։ Ահա, շատ լավ։ Մի հատ struct ունեմ։ Struct է, մի հատ, մեջը string է, հա, point ունես, մի հատ, մեջը բան ունես, գրած sort, կոդի մեջ սորտավորում ես։ Օ՜։ Օ՜։
Hai, este PM del. La e tansat codit să amenațe. La vla fascața. El ia nu știu ce am să fac. Տեսանք, այսինքն տեսանք, որ եթե structը սորտավորում եք, sort եք օգտագործում, բայց չեք գրել օպերատոր փոքր, դա սխալը գնաց։ Հետո այն ինչ ենք ուզում նայենք։ Այս բոդի խնդիրները պիտի նայենք այսօր։ Ես տեղադրել եմ։ Խնդրի պահանջ ուղղակի չեմ հասկացում։ Ես հիմա նայում եմ, տեսնում եմ, որ ստեղ մի քանի օքի լուծել են, ուրեմն վերևում սպասը չերինգ անեմ։ Իկեր Անդրեսյան, մի հատ ես 8-րդի պահանջը կարանք նայենք, ես պահանջը նորմալ չհասկացա։ Proximity-ն, հա՞։ Բացատրեմ այդ պարադոքսի պահանջը, ես լուծել եմ։ Հսա, ես բացում եմ, Տիգրանը բացատրում է։ Ես ինքն եմ պատմություն եմ գրել այս պարադոքսի մեջ։ Ուրեմն այդ պարադոքս խնդիրն ասում է հատակ կա, որ եթե ինֆորմատիկայի ուսանող, ինֆորմատիկայի ֆակուլտետի ուսանողներից ամենացածր IQ ունեցողը գնա բանաստիրական ֆակուլտետ, գնա բանաստիրական ֆակուլտետ, այդ երկու ֆակուլտետների ուսանողների IQ-ների միջինը կբարձրանա։ Հիմա ասում է Սինում մեզ տված է առաջին տողում տված է ինֆորմատիկայի ֆակուլտետի ուսանողների քանակը, երկրորդ տողում ինֆորմատիկայի ֆակուլտետի ուսանողների IQ-ները, հետո այնտեղ բանաստիրական ֆակուլտետի ուսանողների քանակը ու իրանց IQ-ները։ Հիմա ասում է գտնել, թե քանի ինֆորմատիկայի ֆակուլտետից ամենաշատը քանի ուսանող կարա գնա բանաստիրական ֆակուլտետ, որ այդ կատակը ճիշտ է։ Այսինքն այս դեպքում մենակ 99-ը կարա, դրա համար 1-ը տպում, որտեղ եթե 100-ը գնա ինֆորմատիկայի ուսանողների IQ-ների միջինը ավելի քիչն է, իսկ մեզ պետքա որ 2-ին էլ բարձրանա։ Իսկ 99-ի դեպքում 2-ի IQ-ներն է միջինները կբարձրանա։ Բարձր խնդիրը։ Այստեղ մի հատ պահ ես կիսատ եմ հասկանում, որ ասում է այն ուսանողների քանակը, ովքեր կարող են բարձրացնել երկու ֆակուլտետի ուսանողների IQ-ները, այսինքն ամեն մեկը պիտի հատ-հատ նայենք, տեսնենք, եթե իրան հանենք այս առաջին խմբից տանենք երկու, թե ուրիշ բանի նկատի ունենք։ Հա, որովհետև ընդհանրապես մի ուսանող պիտի գնա ինֆորմատիկայից բանաստիրական։ Ես նույն զարմանում եմ, որ կարա դեր այդպես ուսանող գտնվի։ Հա, ահա։ Այսինքն թվերը լես ո՞ն ստացվում։ Թվերը գրած են ամենափոքր։ Ահա։ Ինչ ամենափոքր։ Հա, ասում եմ, հետ կատակն է։ Չէ, հետ կատակն է։ Հա, այսինքն այս սրա հետ կապ չունի։ Հա, իրականում այս խնդիրը ես եմ հեքիաթանների ես եմ արել։ Իրականում այդ կատակը իր օրիգինալ է, ես որտեղ եմ այդ հումորը լսել։ Ես լսել եմ դա Լենինգրադցիների ու Մոսկվացիների մասին, որ ասում էին, եթե Լենինգրադցիները դեմը Սանկտ Պետերբուրգա կոչվում սովետի ժամանակին բան ասա, ասում էին, որ Լենինգրադցիները շատ խելացի են, էլի, այնտեղի ամենաթույլը նույնիսկ խելքով, որ գնա Մոսկվա, համ Լենինգրադցիների IQ-ն կբարձրանա, համ Մոսկվացիների։ Հիմա դա բարը փոխել ենք ուսանողների վրա ենք գրել, հա, պարզ է չէ թվերի լեզվով, քանի առաջի հաջորդականության մեջ, քանի պետք է ու լուծումն էլ հենց այդպես է պետք անել, թե չէ, իրենց քանակի չքան է ուսանողների, 100 000-ը, այնը 100 000-ը, ես կարամ իմ կոդը շեյր անեմ, ես գրել էի, ամեն մեկը 100 000 են, այսինքն այս առաջի հաջորդականությունից քանի թիվ կա, որ եթե հանենք այդ թիվը ու տանենք երկրորդում տեղադրենք, երկուսի միջինն էլ կբարձրանա այդ խնդիրը։ Ես մտածեցի, որ կարանք sort անենք, որ եթե ինչ-որ մեկը չի լինում, արդեն դրանից մեծերի համար չի լինի, չէ՞։ Հա, կարելի է։ Ես էլ եմ սկսում sort-ով փորձել, բայց
Ես էլ այս սորտով փորձեց սկզբում, բայց այտենց չստացվեց, առանց սորտ գրեցի ու եղավ։ Երկու դեպքում էլ պիտի որ անցնի թարմի չտա։ Եթե դուք այդ միջիները հաշվելուց ամեն անգամ չեք գումարում։ Միջիների տեղը գումարները չէ, կարան ինք հաշվենք։ Եթե գումարները ամեն անգամ չեք հաշվում, պիտի որ թարմի միջ չլնի։ Ոնց հա, պետք է ասեմ։ Տեր Անդրասյան, մի հատ բան տամ էլի, ես հարց տամ։ Հա։ Այսինքն սրալուծումը էլ պետք չի, չէ՞, այլ դա օրինակ։ Այս խնդիրը տեսնենք, ամփոփում ենք։ Արդեն պարզ է, բոլորին ոնց է լուծելու։ Ա, պահանջը պարզ է, եթե հանգարց չլինի, մինչև դասի վերջ կհասցնեն։ Հա, ըհա, սա փակեցին։ Հիմա ով էր ասում Գևորգին։ Նարեկը, ըստեղ է տեսակավորումից proximity խնդրի պահանջը լավ չեմ հասկանում, մինչև որտեղ պետք է նայեմ ուղակի։ Proximity է սա։ Հա։ Ստեղ, հա, այս են բաների խնդիրները, այս մենք չենք քննարկել անցած դասին։ Անցածին։ Ես խնդիրն է կարծեմ, որ ստեղ ինչ-որ ծանոթ լինի, ինչ-որ սրա մասին խոսացել ենք, որ օրինակ այս երեքը ու այս երեքը իրանք իրար շատ մոտ են, բայց չորսն էլ ա, չորսի հետ շատ մոտ, դրա համար չորսն ենք տպում պատասխան, ոչ թե երեքը։ Հիմա քո հարցը ինչ ա։ Հա, մի հատ կարամ, չէ՞, կոդը ճիշտ է։ Հա, իհարկե։ Ես խնդրի հիշեցի, չգիտեմ դուք ոնց հիշեցիք։ Ընդհանուր հեշտ է, ուղղակի մի քիչ բան է, էլ չեմ ասկում այդ սահմանները ոնց ընտրեմ։ Ես ստոպ արեցի, նայեք, որ դուք բացեք։ Հա։ Ուրեմն հեսա վերցրել եմ, ինքը բանը սաղարել եմ։ Հեսա, ուղղակի սահմանները չեմ հասկանում, էլի մինչև որտե դնեմ։ Ուրեմն ոնց հասկացա, պետքա կայից մեծ լինի, այսինքն մինչև այդ թվից հետո կահատը պետքա նայենք։ Եթե այն հավասար է աճի, հետո ասում ես, եթե, բայց ինչ ես այն մաքսի հետ համատում։ Դե, մեզ ասում է տենց բաներից ամենամեծը, չէ՞, պետքա գտնենք։ Ա, սպասի, հասկացա, ա, դու ի երրորդից կահատ հաշվելով գնում ես, ա, ու եթե այդ ընթացքում հանդիպում ես իրան հավասար, ասում ես, ուրեմն մաքսը սա դառնա, ուրեմն հասկացանք, հիմա մի հատ վտանգավոր բան կա, սա թայմ լիմիտ կտա, թե չէ։ Ենը վերևը տեսնում եմ 50,000 ա, չէ, ենը։ Հա։ Հա։ Կան էլ ամենաշատը ինչքան կարա լինի։ Գրաշ չէ, բայց երևի ինքը կան էլ ասում է ամենաշատը ենը կարա լինի, ասինքն էլի 50,000, այդ վատագույն դեպքում 50,000 անգամ 50,000 կանցնի, թե չի անցնի, բայց կոմոդի չէ։ Բայց չենք բազմապատկում։ Դե, որովհետև ամեն ի, եթե իրա… Հա, հա, որ այդքան ստուրի։ Հա, դու գոնե կարաս, երբ որ մաքսը, մաքսին վերագրեցի, գոնե տեղ կարաս մի հատ բրեյք դնես, որ, հա, այդ շարունակվել, անիմաստը շարունակվել է, այդ ներսի ֆորը, այդ շարունակվի։ Արդեն գիտենք, չէ՞, այս բրեյքը մենակ ներսի ֆորից է անում, որ ֆոր մեջ գրեմ, այ էս մեկի։ Չէ, չէ, հենց էս իֆը, որ գրել ես, այդը փակագիծ դի, մաքսին, որ վերագրում ես այի, այդ մի հատ բրեյք, որ հետո էլ այն մյուս աժիերի հետ չհամատի։ Հիմա սա ինչ ա, ուղարկում ես ինչ ասում, ինչ սխալ բան ես տանում։ Հենց էստեղ եմ փորձում, սխալ բաբշե բան չի տպում, էլի հենց իմ օրինակի վրա։ Հա։ Ա, 3 տպեց, բայց լավ էս անգամ։ Ա, պիտի… Մաքսը 4-ը ոնց որ բան չարեց, չնայեց։
Հա, պիտի 4 տվի։ Մստավոր շատ սահմաններ ունի։ 3 է ինքը տեսա, բայց 4-ը չտեսա։ Հա, երևի տենց։ Հա։ Ա, ա, իրոք, այնտեղ որ գրել ես ին փոքր n minus k minus 1 էդ լավ, հա։ Ուհ։ Քո դիգրեյը ին փոքր n minus k։ Ոնց շատ ես գրել 4-ը չտեսնում։ Աչքն բան մի վարքյան փոքրացնեմ, ես իթե ավելի մեծացնեմ minus 2, չէ։ Թե minus k գրեմ։ Minus k։ Minus k-ը փոքրացնեմ։ Minus k-ը չտպեց։ Սին հասկանանք, դու ուզում ես ին հասնի միջև ին զրոյից վերջի ին պետք է համեմատվի n minus 1-ի հետ, կոմոց սենց վերջի ին դառնալու է n minus k minus 2, դրան որ վերադրեն, դրան որ ավելացնենք k, դառնում է n minus 2 ու վերջին հետ չի համեմատվում։ Դրաման ես ասում է n minus k, ոչ թե minus 1։ Բայց այդ դեպքում չտոպեց ոչ մի բան։ Իսկ կարո՞ղ ես ստեղ ինչ-որ բան ստել։ Ահա, ահա, ես տեսա։ Դու երկրորդ ցիկլում գրել ես C++, ոչ թե C++։ Հա, ես ճիշտ եմ կոփի արեմ, մոռացել էի։ Ապետ չի կոփի անել, մաման ֆոր է։ Հիմա 0 տպեց։ Բայց 0 ստենդ հարապես կարդ, թե մաքսներ սկզբում 0։ Հա, ուրեմն մաքս չի, թե 0 է դրել։ Այսինքն ինքը չաշխատեց։ Պաստորն չաշխատեց։ Բա այն դեպքում ո՞նց էր, բա 3 տպե որ տենց է։ Ջին վերագրել է I+1, հետո ին ա մեծացել, հետո ին մեծացել ա հասել ա այդ նույն ջին երևի։ Ինչ-որ ձեղ ստացել ա։ Նա միատ նայեմ էլ 4-ը որ ին ա։ 4-ը ուրեմն վաննա, 2-ն ա։ 2-ս, հա, ուրեմն էս էլ պտի լինի, իր ասածը հենց ամենավերջինը պտի լինի, այսինքն մինչև I+k, այսինքն մինչև 2+3, այսինքն պտի 5-րդը լինի ինդեքսը, 1, 2, 3, 4, 5, հա, էսի ա լինում, 4-ը չի նայի, չէ, մի վարկյան, հա, վայ, էս մեկը պետք ա նայի։ Բախի չի նայում։ Ա, դու կարես քո կոդում սիաուտներ դնես, ես սովորաբար ոչ թե սիաուտ, այլ CRM դնում, որ տեսնենք, թե ասենք է ջին ում ա հասել, ին որտեղ ա, ահա, որ աշխատացնես, հետո կերևա, այլի, այսինքն ծրագրի ճիշտ կամ ճիշտ սխալ գտնել է ծրագիրը ստուգելու եղանակներից մեկը դա է, հա։ Դե մի եղանակը պետք է դեբագ անել, այսինքն F10 սեղմելով գնալ, հետո նայել ես… Այս դեբագով եմ անում, այս դեպքում։ Դե թե դեբագով ես անում, արի մի հատ անենք։ Այսինքն կուրսորը տեղադրում ես 15-րդ օրը։ Գեր Անդրեասյան, իսկ կարող է որ ջին փոխեցինք, այս մինուս 1-ը հանեն կլնի։ Դե ես թվում է, որ դա պետք է հանել։ Փորձենք։ Չէ, կա չի լինի։ Դա փորձ։ Պետք որ սրոյի հատպում նշանակում է մաքսը, մաքսը չի աշխատում, չի փոխվում։ Մաքսը չի փոխվում։ Եթե մաքսը չի փոխվում, նշանակում է կամ
այն մեծը մաքսը չի աշխատում, կամ այն հավասարի արժին չի աշխատում։ Հելա, breakpoint-ով ես անում։ Կարմինը breakpoint ես դրել։ Հայտ, կողքի բանի վրա դնում եմ ու F5 եմ սեղում։ Հա։ Այսան։ Եկարը տեղ, հիմա F10-ը սեղում, ու հիմա ներքևը նայում ենք A-ին… F10-ը։ A-ին 7-ը, չէ։ Հա, ես էլ որ առաջինն է։ Հիմա F10-ով պիտի գնաս, F11 մի սեղմի, F10-ով։ Հա, 10-ով։ Իսկ որ 10-ով այն չա փոխվում։ 11-ը պետք է, եթե ֆունկցիայի կանչվա ու դու ուզում ես մտնես մեջ։ Այ հիմա սպասի, ոնց հա քո սենց արագ թռնում։ Ծաղի վրա թռնում ամի անգամից։ Հա, այն 3 էր գրած։ Հա, բա ուզում ենք նայենք այդ ժամանակ ջին ինչի հավասար։ Հա, մի հատ արագ բանանամ էլի միացնեմ։ Այ մեզ այդ բանը հետաքրքիր, երբ որ այն 3 հա դառնում։ Ահա հիմա այն 3-ը, հիմա նայում ենք ներքևը ին 1-ը, ժին 3-ը, հա, այ հիմա որ կանել ինչա կանել 3-ը, հիմա որ մի հատ F10-ը սեղմում ուրա դնում։ Մի հատ F10? Հա։ Եկավ ստեղ, հիմա ժին դարավ 2-ը, ու դե պարզա, իրար հավասար չեն, այ հիմա մի հատ F10 սեղմի, լոսկանից անցնի, այկա վերջը, ու հիմա պիտի ժին մեծանա, այ հիմա F10, ժին մեծացա, այ հիմա 2-ը, մի հատ պիտի սեղմես, որ դառնա 3, ահա, ժին դարավ 3, հիմա աշին 2-ը, նա, դե սրա վրա էլ պիտի անցնենք, սեղմի անցնենք, ահա, սպասի, բա հաջորդը չէ հասավ հաջորդին։ 3-ին չհասավ, պաստորեն, այլ ճիշտ 3-ին հասավ, ոնց որ թե, բայց ես if-ի մեջ չմտավ։ Ընդա գրացա ժին հավասար է պլյուս մեկ, ժին փոքր է, ի պլյուս կա, կան քոմոտ 3-ը, չէ, այսինքն ուզում ենք համեմատենք այն, իրանից հետո սկսած, ի պլյուս մեկ, ի պլյուս 2, ի պլյուս 3-ի հետ պետ չի համեմատել։ Ի պլյուս 3-ը հենց իրա վերջինը պտի լինի։ Հա, պետք է դնել ժին փոքր կամ հավասար ի պլյուս կայի։ Այդտեղ նա ճիշտ, որ նա ճիշտ, ճիշտ փոքր թե փոքր կամ հավասար։ Դե, որ բանիցը չէ մի վարկյան։ Փոքր կամ հավասար չէ, որտեղ նայ սենց ենք մտածում, տարբերություն ի պլյուս կայից որ հանում ենք ի, ստանում ենք կա։ Փոքր կամ հավասար։ Հիմա դուրս գամ ցիկլիս փորձեմ։ Հա, հիմա այս ռեժիմից դուրս ես գալիս։ Հա, ասենց աշխատեց։ Աշխատեց։ Լավ, մի հատ էս ելի գրեմ բանանամ, սարքեմ ուղարկեմ ասեմ։ Ոնքեր անգրասյան, որ ես ծրակրերը նայանք վերջացնեն կանք, միատ նայանք GDB-ով դեպակ ոնց են անում, որտև ես փորձեցիմ չկացա GDB-ով դեպակ անեմ։ GDB-ով, ում, սպասի, դու GDB-ով ինչով ես աշխատում։ Ին, սովորական GDB-ով, օնլայն կոմպիլատորով։ Հա, օնլայն կոմպիլատորով, հա, եթե նայանք երևի պետի փորձենք էլի, ես դրանով չեմ աշխատել, երևի պետի կողնորոշվենք։ Ընկեր Անդրեսյան, իմ ծրագիրը հիմա սկսեցի, բան դուրս չի բերում, արդեն գժվեցի այդ ծրագրից դեռը։
Բացի մենք էլ գրում ենք։ Մի րոպե կա, միջև դասամիջոցը։ Սա նորմալ է, չէ՞։ Բացասենք, ես ինչ սորտ է։ Սորտը բան է, արդեն A+ են արեցի։ Բացասացինք, Գևորգ, որը սորտը։ Չէ, հեշտ դեպը հիշում եմ, ուղղակի ուզում եմ հասկանամ, խիա էս լուծումը սենց անում, հետաքրքիր է։ Բայց ես լավ լուծում չի։ Գիտեմ, բայց ինչի դու բան դուրս չի բերում։ Դատարկ ա սիաուտը, ոչի բան դուրս չի բերում։ Հիմա որ control F-ին դերում։ Ոչ մի բան դուրս չի բերում։ Ահա։ Այս օրինակի դեպքում, հա։ Ահա։ Ես սպասի նայենք։ Դու գրեցին, բաս այս սորտի համար օպերատոր փոքր գրել ես։ Չէ, սենց սորտ եմ գրել, որ օպերատոր պետք չգա։ Ես մի հատ առանձին զանգվածում հավաքել եմ այդ գնահատականը։ Բայց ուր է այդ քո զանգվածը արժեք ստացել, հա։ Լավ, պարզ։ Նայում ենք ֆիլը այդ ծրագիրը։ Ես այմ ծրագիրը բացատրեմ լոգիկան։ Ինչի են, քո թույն ինչի են դաբլ։ Այդները ոնց որ ամբողջ թվեր էին։ Հա, ուղղակի էստեղ որ պետքա հետո բաժանենք իրար ու դա կարողա ոչ ամբողջ տածվի դրա մը։ Հա, դաբլ է, ես էլ եմ պետք։ Այքո բոլոր խնդիրները դրանից, հա։ Ուրեմն պետքա խուսափել դաբլներից, ու պետքա խուսափել բաժաններից, դա պետքա ինձ սարքել, իսկ այն if-ի մեջ բաժանումը չես կարող փոխարինել բազապատկումով երկու կոտորակներից համատում։ Հա։ Ահա հեզա կփոխեմ։ Այսինքն գրեմ s անգամ n հավասարա 1 անգամ minus 1։ Ահա։ Ահա մեծ ավելացում։ Ահա։ Ունույն է այստեղ։ Ինքեր Անդրասյան, բայց ես դաբլներով եմ արել ու տենց բաժանելով էլ է տիպի մեջ, բայց անցել է։ Քո բախտը բերել է։ Իսկ այստեղ լոնգ-լոնգի խնդիր չի կար, այն։ Մինչև 18 էր գրել։ Բազապատկումը։ Հա, եթե մինչև 18 է, իրանց քանակն էլ 5000-ը ի՞նչ կան է։ Չեմ հիշում այդ դեպքում։ Ինչու՞ պիտի որ տեղավորվի։ Հա, ըհը։ Հիմա ուղարկեմ տենանք։ Հա, երկուսն են։ Ուղարկի տեսնենք, երկուսն են սորտավորել ես։ Ոյ, անջատվեց։ Հա, երկուսն են սորտավորել եմ, էլի միացնեմ, թե ուղարկեմ նոր նայենք։ Ուղարկի, ասա։ Արդեն սորտավորել է կներ, ուղղակի սորտավորելով ավելի արագ է լինում, որ այդտեղ որտեղ բրիկ է անում, բայց միջև այդ բրիկն էլ այդ սորտայի վրա ժամանակ ա գնում, չէ՞։ Հիմա որն է արագ։ Հա։ Եսի։ Ես չէի սորտավորի։ Մի հատ առանց այդ սորտել անեմ։ Դե հլա, եթե սենց անցնում այդ քաներական։ Ինքեր Անդրասյան, բայց այն IQ-ների միջինը ոնց որ պետքա double լինի, որտեղ ես օրինակինը հաշվել էի, օրինակինը ամբողջի վեր ստացվում, ու ասենք այդ մեծը, որ գրում էինք, մեկը 91.7 էր, մեկը ոնց որ 91, ու եթե double չգրենք, ինքը մեծ չի տալու, 91-ը 91-ի ա գրելու հավաստարը, ու այդի ես լուծումա, որ մենք նայում ենք, միջինը տենց չենք հաշվում, ոնց որ երկու կոտորակ պիտի համատենք, ոնց որ AB-երորդը մեծ է AC-երորդից, չէ՞։ Դրա փոխարեն երկու կողմ դուք անցել եք կոտորակները 7-րդ դասարանը։ Տիգրան։ Հա։ 7-րդ դասարանում կոտորակներ դուք անցել եք։ Հա, 4-րդը մեկ անցել։ Հա, դե դեպքում պիտի իմանաս, որ AB-երորդը, որ համատում ենք CD-երորդի հետ, մենք կարող ենք փոխարենը անգամ դեն համատենք։ Ստամբե անգամ չի։ Բե անգամ չի։
Հա, դա այնպես ենք արել, որ խուսափենք եւ դաբլներից եւ բաժանումից։ Ինչեր Անդրեսյան, այդ սխալ եղավ, երևի ես սորտերը ջնջեմ, հա։ Հիմա sense փորձեմ, թե ուրիշ sense կարեք։ Հիմա sense պիտի որ արդեն։ Մեծ հուշեր ունենք։ Ես էլ։ Դա միջով Ֆիլյան աշխատացնում է այս ծրագիրը, ուրիշով ինչ բանում է խնդիր ուներ, թե նայենք առաջի փուլի խնդիրները անցած տարի։ Գերանդրեսյան, մեկ էլ ես վիդեոյով դիպակ եմ փորձել անեմ, բայց նենց աղավոր ձևի կախում էր, կարող է Codeblocks-ով ավելի հարմար է այդ անելը։ Այն զարմանալի է, որտեղ վիզուալինը պիտի որ լավ լինի։ Արագության առումով։ Դե ինքը իր տպավորությունը այդպես, որ իր տպագերը ավելի լավ աշխատում։ Codeblocks-ը ոնցն է, դիպագը նորմալ է աշխատում, կարող է խաչով փագենես այն բանը տակի։ Չէ, ուղղակի շատ դանդաղ էր անում, ավելի շատ չէր անում, բայց որ մի քիչ տանջվում երեկանի։ Մեկ էլ ես ուղարկեցի սխալ եղավ։ Էլի 7-րդից հետո ինչ որ միտեղ, էլի կոդը բացել։ Իմ լուծում է նայեք, ընկերանք։ Բոլուցում մենք պատկերացնում ենք։ Ես բան եմ արել, սկզնական միջիններն եմ հաշվել, հետո յուրաքանչյուր այի համար ստուգել եմ, եթե առաջինից այդ IQ ունեցողը հելնի գնա երկրորդի մոտ, այդ ձև արդեն հաշվել ու գրել եմ, եթե երկուսն էլ մեծ են, քանակը ++ եմ արել, հետո վերջում քանակը։ Այո, ես էլ եմ դա արել։ Բայց ոս ինչա գրած, այս անհավասար է սում անացայի։ Հա, այսինքն որ այ երրորդը դուրս է գալիս, ահա։ Ահա։ Գումարած չէր։ Հա։ Ես դեռ միտեղ փոխել էի այս պահը, հետո երևի էլի ջնջել էի։ Այս լուրջ բաց թողում էր։ Կամ ջնջվել էր ինքը։ Հա, ես հաստատ հիշում եմ, որ տենց բան փոխել եմ, երևի հետո որ հետ էի բերել ինչ որ մի հատ կետի, դրանից այդ մասները չի ճիշտ։ Հա, հնարավոր է։ Դա էլի կուտի մեջ։ Հիմա հարցերը տանք։ Ընկեր Անդրեասյան, ես Տրոյ Լուչիխը իմ մոտ իր օրինակը գրում եմ, չգիտես ինչի, մենակ 3-ն է տվանանում հենց այս բանի մեջից։ Մենակ 3-ն է, ոնց որ մոտս սինելնում էլի, ինչի ընդունում։ Նասածը։ Նարեկ, հիմա դու քո ծրագիրը ես արդեն ֆորմում եմ։ Լավ։ Ինկեր Անդրեասյան, ես ֆոլոգով։ Չէ, էդի Գևորգինն էր, որ էս էր էլի անում, ոնց որ ուրիշա ոնց որ։ Դու մի քիչ քոնը նայի, մենք մի հատ նարեկի ծրագիր նայենք, հետո վերադառնանք քո ծրագրին։ Ես արագ ասեմ, թե գիտեք ես խնդիրը։ Գիտենք խնդիրը, որ 3 լավերին է պետք ընտրել, ու ես խնդիրն էլ կարելի է այն նույն հնարքը կիրառել, ոչ թե սորտավորել, այլ 15-ից սկսած իջնել, ու հենց որ միշտ 3 հոգի, հա, Իբարքյան։ Չէ, ասում եմ, առաջինին պետք է տպել, երկրորդին պետք է տպել, երրորդին պետք է տպել, բայց հետո պետք է տպել նաև նրանց, ու միջիները հավասար է երրորդին, միջինին, բոլորին։ Բայց ես այն հատը, հենց այն հա, ես գիտես, այն հատը հենց իրանց ոչ թե քանակն է, այլ այնքանը, ինչքանին պետք է տպի։ Չէ, այն հատը իրանց բոլորի քանակն է։ Հա, լավ, ցույց եմ արել։ Ուրեմն էլի օպերատորը ընտրել եմ, որը, որնա բանը ոնց որ մեծ փոքր է, այս բաները գնահատականներն են ABC-ն։ Հա։ Էլի ես այն տակի իֆը չէի գրի, էլի։ Իֆը մեկ փոքր է, երկուսը։ Հա։ Հիմա սա սորտավորում է ըստ նվազմակարգով, չէ՞։ Հա։ Հեսա սորտ արեց,
Ու ես աստեղ գրել էի, մի վարկյան ես չգիտես ինչի բան արել է։ Հա, ու բան անում, առաջին հես կան փոխեմ, գրեմ մինչև երեքը, կամ կարա ուղակի ես սենցը չան էի։ Սպասի, բա են ինչ այի, եթե կան ես ին արել։ Հա, ես ասեցի, ես կան սխալ բան էի գրել, են պետք գրել, ես տեղ էլ կան բաքշը չպետք է լիներ։ Հա, ես որել ես էլ ես էլ կարամ էլ չգրեմ։ Հա, ուղակի սիաութ ենք անում, ես ի զրոյում վարկյան, ուրեմն ես սրա զրոն, ու ես կանում էլ կոպյանում, որ անդհետ գրեմ ստում։ Այն արեք, առաջինը պիտի տպես, երկրորդին պիտի տպես, երրորդին պիտի տպես, իսկ չորրորդից սկսած բոլոր նրանց, ում գնահատականների գումարը հավասար է երրորդին, նրանց էլ պիտի տպես։ Հա, տենց էի, արա ուղղակի ես մենակ երեքն անում, հեսա որ սրանք գրեմ ցույց կտամ։ Հա, ուրեմն 0-ն արեց, հետո Իսկ ես վերջի ասպանիշ դիցը ինչ է։ Որտեղ։ Հա, իսկի բանին է, կոմենտն է։ Երկու տեսակի կոմենտ կա չէ։ Հա, մեկը երկու հատ բանով հենց սաղ տողներ անում, մեկն է ասենց, որ այդ բանը, այդ եք ասում։ Իսկ հիմա կարմրում։ Ինչ որ շատ երկար է։ Որտե՞ղ սիաութ եկել ենդլից հետո։ Սիաութ, սիաութ ես անում այդ համար։ Հա։ Մի բան սիաութ է։ Ես մի հատ ելում ես։ Բայց ինչի է սենց մի երկար տողսակ։ Այս է, այդ է ջնջան։ Որն առաջին երեք հատը տպին, դա բանով է գրել։ Ֆորով է գրել, իսկ հիմա տենց ավելի ճիշտ է, չգիտեմ, խիստ ենց արեցի։ Չէ, դե թեկուզ առանց ֆորի կարելի էր 3 տող գրել, ոչ թե սենց։ Հա, այդ եմ արել, հիմա տենց եմ արել։ Հեսա, ուրեմն առաջինը տպում է Միրոկյան, հա, 0-0-ն, հետո 1-1-ը, հետո 2-2-ը, հա, ես առաջին բանը պրծա ու հետո 4-ից, չէ, 3-ից կսած նայմա, որը որ հավասար է վերջինին։ Չէ, որ հավասար է երկրորդին։ Այդ երրորդին, էլի։ Այն է, ու դրանց էլ է ստպվում։ Այս ենց, չէ, հանց որ ճիշտ է։ Հա, իսկ մի հատ սենց հարց։ Իսկ իրանց քանակը միշտ 3-ից մեծ կամ հավասար է։ Այ գրած չի։ Այն իմաստին ոչ մի բան չկա։ Հա։ Եթե արսա չէ, ինչ հա տպելու քո ծրագիրը, եթե իրանց քանակը 3-ից քիչ լինի։ Եթե 3-ից քիչ լինի։ Հա։ Այդ համոց գլոբալ է։ Հա, էսի եղավ։ Էսի եղավ, հիմա բայց ոնց անենք, որ էլի լինի, էլի մի երկու ցենց օրինակ նայենք։ Հա, ասենք, էսի։ Դու կարող ես ինքդ ինչ-որ տեստել տալ, ստեղ չես կարող խմբագրես։ Լավ, հեսա էլի մի երկու հատ փորձեմ, ուղղակի նոր ընդհանրապես բան չեր տպում այդ բանը, որ ասեցի կուղեցի, լավ, շնորհակալություն։ Դու կարաս դա անունից փորձես ուղարկես, մենք ուզում ենք վերադառնալ ֆիլիայի ծրագրին։ Այս էլի էս այս կով տեսնենք։ Ես լոնգ-լոնգով մի հատ փորձեցի նավսակի էլի, բայց էլի չեղավ, մեկ էլ մի հատ բան եմ նկատել, ստեղ կան սկզբում մեկ եմ դրել, անկեղծածած չեմ հիշում ինչ եմ մեկ դրել, բայց որ ասած նայում եմ լոգիկայով պիտի 0 լիներ, բայց որ սրա եմ դնում ընդհանրապես սխալ է լինում։ Կան ինչն է։ Ես 0 եմ դրել, կանեց թիվն է,
Ուղղակի չգիտեմ, չեմ հիշում։ Հաճախ եմ շեմ եմ դրել, որ զրո եմ դնում, ընդհանրապես սալա լինում բոլորը։ Օրինակ, օրինակի վրա չի աշխատում։ Հա, նոր ուղարկեցի աշխատած հիմա կոմպս կախում եմ, մի քիչ չեմ կարող աշխատեմ։ Այսօր չգիտեմ ինչ հայեղել, դրա համար ավելի լավ է ասենց ուղարկեմ։ Սպասի, մի հատ քո բանաձևը կարանք մենք նայինք։ Հա, հեսա բացում է։ Բանաձևը չենք ստուգել, քեզ վստահել ենք, որ քո բանաձևը ճիշտ է։ Կզմից նայենք։ Չէ, չէ, բանաձևը, ստեղ իֆի մեջ, որ գրես, պաստորն էս ամա, էս անգոր մի օքուն հանացա չէ, դա ստեղ կոտորակա էս ա բաժանած էլ մինուս մեկա, Ահան հավասարը սամ ա բաժանած էն։ Սամ ա բաժանած էնի։ Սամ ճիշտ ա չէ։ Ստեղ սում այն ու սում բին զրով վերագրաշի կարող է դա խնդիրը։ Օ՜ւ։ Բայց ինչի է այդ դեպքում սկզբից նորմալ լինում։ Հա, իրոք որ, բայց այն սկզբին թեստը ո՞նց է նորմալ աշխատում։ Բախտի բերման, սպասի, բայց սա սպոճն ա։ Սպոճում դու չես իմանում, քանի թե ստանցել, որը նա անցել, որը չի անցել։ Հակագծում գրում ա, որ նա։ Այդ կապ չունի, սպոճը ճիշտ լինի, սխալ լինի, ինքը բոլոր թեստերը ստուգում ա, հետո վերջում ասում ա։ Հա, ինքը բանի նման, մյուսների նման չի, քոցվորսի նման չի։ Ինչ բաց սխալ էր։ Հա, անշատգության 90% հետ ա։ Ոչինչ, զատո մյուս անգամ տես բան չեմ ասի։ Ահա։ Դե դու արդեն անգամ խնդիր ես լուծել։ Ես անսպասելի էր։ Ո՞վ էր ասում, էլ ինչ նայենք։ Այս է հապտասնինը թես տանցով։ Ահա։ Ես խնդիրը 19-ը որ նայեցինք։ Հա։ Հիշա։ Հա։ Ելա նայենք, քո վերջնական տարբերակը, քո ծրագրը ինչ։ Էսա։ Ստեղ կարաս բացես, ահա։ Սովորական էլի արեցի։ Ահա։ Այս ինձ։ Էլի ես, ես նույն բան, նա, բայն ինչ թվում ա ստեղ ուղղակի մի քանի բան որ չեն գրել դրանիցը։ Ինչ ես գրել։ Ես չէ, իրանք ասում կա այն ինչ բանա բանա։ Հա, ես, հա, կարող ա, կարող ա, հանկարծ փոքր էներ կան։ Դու թեստերը չես կարողանում, հա, նա այստեղ։ Չէ, այդ այս բանի պատը է։ Ես բացեմ, նայենք, որ թեստի ուղի չի անցել։ Բայց դուք։ Հա։ Հա, նայենք, ես այս ես ստոպա։ Ես ունեմ այդպիսի արտոնություն։ Այս գիտեն, ընդհանրապես ինֆորմատիկսը տենց բան չկա։ Տենց ա, բայց ես ընտեղ ուսուցիչ եմ, չէ, գրանցված։ Ուսուցիչներին կարելի ա նայել, թե աշխատել։ Իսկ օրինակ, ինչ-որ ուսուցիչ, որ գրանցվում ես, պետք ա ապացուցես, հա, որ դու ուսուցիչ ես, թե ով ուզի կարա տենց անի։ Չէ, ուզելով չի, ես ինձ մեյլ եմ գրել, դիմում եմ գրել, ցույց եմ տվել, ապացուցել եմ, որ ես ուսուցիչ եմ, թեկուզ մարդիկ կան է սակ հետ աշխատող, որ ինձ անձամբ ճանաչում են, իրենց գիտենք, հանդիպել ենք։ Սա մի վարկյան որ բաժինն էր, տիպը դանեխ, սաճիրով կան էր, թե ստրակներն էր։ Հա, տիպը դանեխ, ձեմտրի ուսլովի զադաչ։ Ես էր, հիմա ես տեղ եթե նայեմ, սպասի, սենց է ինքն այմ ռեզուլտատի, դո մեր ֆիզմատ մեկը, բայց էկրանը շում։ Ա, հեսա։ Ուստեղ նայում ենք, արեք ենք ման գալիս, Նարեկ Տիգրանյան, չէ, Նարեկ Տիգրանյան, հեսա, Նարեկ Տիգրանյան, հիմա տրոյել ուչիղ, չէ, ես քո վերջին ուղարկածնա 19 թեստ, հիմա նայում ենք պադրոբնի է, նայում ենք պոլնի պրոտոկոլ, ու գնում ենք կոմոտ 5-րդ թեստն է չի անցել, իսկ 19-րդ թեստը չհասկացա,
այդ թեստերի քանակն է, այդ օքեյների քանակն է, ինքը բոլորն է ստուգում։ Օրինակ երկրորդ թեստը չի անցել, պիտի լինի Սերգեյ Պետրով, սպասի, դու տպում ես Սերգեյ Պետրով, պիտի լինի Մարկո Վալերի, ստեղն չի ինպուտ հան։ Դե հո, Սերգեյ Պետրով պիտի լինի, դու փոքրն ես տպում, սպասի, խնդիրը պետք է նորից կարդա, այդ մարդկանց, ում որ պետք է տպել, կարող է իրանց պետք է տպել այն հերթականության, Պարյադըք վիվտը, հա, Պարյադըքը պետք կնույն է լինի։ Պիտի, ում որ տպում ես, պիտի տպես են հերթականցան, ինչ հերթականցան, որ կարդում ես։ Հենց որ կոլ ծրագիրը պիտի պոխվի։ Հենց պիտի պոխվի։ Այս դժվար ասրեց գործը։ Բա, պիտի մտածես, հիմա ալգորիթմը ոնց փոխես, որ իրանց հերթականությունը պահեսում, որ պետք է տպես։ Այդ բայց ոնց կարամ անում, իհարկե, այսինքն սկզբից գտնեմ Մաքսը, չեմ իհարկե։ Դե նայ, այն իդեան, որ ես ասում էի, որ 15-երը է։ Իմ մոտ այդ իդեան էլի չի աշխատում։ Հա։ Ես այս խնդիրը արդեն միջև հոգուս խորքը ատեցի էլ, չգիտեմ ինչ անեմ։ Պետք է ուղղակի պարսել, թե երրորդ տեղը գրավողը իր գնահատականների գումարը ինչքան է։ Հա։ Հա։ Դե դա սորտավորումից հետո իմանում ենք, չէ՞, երրորդով է իր գնահատականի իմացանք։ Սորտավորումը կարելի է կոպիայի վրա անել, օրիգինալը թողնել, հետո որ իմացանք, միանտ անցնենք բոլորի վրայով, ու չսորտավորացի վրայով, օրիգինալի վրայով, ու որ մեծ է, ում գնահատական է գումարը այդ երրորդին են, գիտենք, չէ՞, վերցրել ենք, եթե նայած մեծակամասը տպենք։ Հա, ճիշտ է, այտենց, ահա, այտենց հիշտ է, համեն են երկրորդի հարցն է կլուծվի, որ ասել էր բաները անենք, որ հավասար են երրորդին։ Ու ես քո ծրագիրը կարաս հեշտ տեղափոխես, բերես տրում։ Հա, այդ բան անեմ, մի հատ զանգված մեջ կոպի անեմ։ Կոպի այս անում, կոպի անսորտավորում ես, հետո անցնում ես օրիգինալի վրայով։ Դա, հեսա փորձում բան կանցնի, կասեմ ինչեր։ Ինկեր Անդրեսյան, իսկ ես պոջի խնդիրները քննարկելու ենք։ Քննարկենք։ Սպոտի խնդիրները… Բայց մինչև այդ կարանք մի անգամ էլ նայենք, տենանք հիմա ինչն է խնդիրը… Գևորգինը… Նայենք, հա… Կթողեք կիսպը… Ա, վայ, մի վարկյան… Դրագիրը սենց եմ գրել… Գնահատականը զրո չի կարա լինի։ Չէ… Ստայս։ Ես անայեմ։ Չէ, ատադնաղու դա պիցի։ Ա, լավա, զրո չի կարնի։ Աշխատացնեմ։ Աշխատացնեմ։ Իրան ստված օրինակների վրա աշխատումը, բայց հենց ասենք երկու հոգին նույնն են ունենում, մենակ առաջինն է տպում։ Բայց ինչ բերի քեզ դրել ընդեղ։ Որ նույնից տենա, չտպի երկու անգամ։ Չէ, հետ բրիք ինչ է, ինչ բրիք է։ Բրիք չէ կլինի։ Հայ, մայ թե ես ճնջեմ կլինի։ Ես բրիքը, որ դրել ես, դարմա դու ասենք մի հոգու, ասենք երկու հատ գերազանցիկ կա, 15 ա իրանցը, մեկին տպում ես, այն մեկինը չես ուզում տպես։ Ես ինքը հավայք, սկզում քանակը պետք է գրեմ։ Լավ, հլսենց փորձեմ։ Հա։
Ինքեր Անդրեասյան, իսկ կարանք ասենք զանգվածի անցոր AC-ա, չէ, ինքը AC-ի name-ը surname-ը, ինչ AC-ին հենց վերագրենք, ոչ թե AC-ի name-ը surname-ը առանձին։ Ահա, struct-ին struct կարելի է վերագրել, ահա, հենց այդպես է պիտի անես։ Հա, այտենց կարճ է, էլի, այսպես ուղակի շատ։ Հա, հա, այդ struct-ի հարմարություններից մեկն է։ Որպես հիրանդաշները առանձին առանձին վերագրել, վերագրել կարելի ամբողջությամբ։ Նայենք սկոտի խնդիրները։ Նայենք, Մարեկը գործ անում, Գևորգը գործ անում, մենք բոլորով հիմա նայում ենք սկոտի խնդիրը։ Երեկ է շախմատի թագուհին էլի նայենք։ Այս երկրորդն է նայենք էլի։ Այսինքն ես ձեզ ասացի, չէ, որ ամիան շախմատային խնդիր ա լինելու։ Չեմ հավատում, օքեյ տվեց, մերսի շատ։ Ստեղից ո՞րն եք ուզում։ Երկրորդն ու երրորդը։ Ամենը ես բարակաբերությունները։ Հա, ես կարամ իմ կոդը բացեմ, ճիշտ։ Այդ անունները հենց օդակատերի անուննա, չէ՞։ Անունները, ուրեմն, այն մարդիկ են հենց, ովքեր անցած տարի աշխատել են այս խնդիրների վրա, կամ էլ իրանց ընկերներն են։ Այս տարի էլի Լևոնը կա, մեր հանձնաժողովում աշխատել է, Համլետը կա, աշխատել է, ոնդե խաժակը ճիշտ ասած այս տարի չկա։ Այդ իրանց անուններն են, հա, այդ սարեալ մարդիկ են, իրանք հիմա սովորում են մեր Երևանի պետական համալսարանում, մեր օլիմպիականներն են, էլի։ Մենք ուզում ենք այս Համլետի խնդիրը։ Ահա։ Ոնդե սա պետք է կարդան, այսքան լավ էլ հեքիաթ են գրել, կարծեմ։ Ես կարճ ասեմ։ Ահա։ Այս Համլետը ինչ որ ռոբոտ է սարքել, որ բլիթներ է պատրաստում։ Այդ ռոբոտը ունի երկու ձեռք ու այդ ձեռքերից յուրաքանչյուրը ժամանակի յուրաքանչյուր պահին կարող է երեք գործողություններից մեկ անի, կամ խմորը լցնի թավայի մեջ, կամ շրջի բլիթը, կամ հանի այդ բլիթը թավայի միջից, ու հետո ինքը ինչ որ ռեստորան ապացում, այնտեղ սենց աշխատում են, ոնց որ երբ որ ինչ որ մեկը գալիս է ու պատվեր անում, այդ նույն վարկյանին պետքա այդ խմորը դցնել թավայի մեջ, հետո երբ որ ինչ որ, այսինքն ամենաառաջինը տված է ժամանակի պահը, որի ժամանակ պետքա այդ դցնել թավայի մեջ, հետո երկրորդ պարամետրը, որ տալիս է, այդ այն ժամանակն է, որի ընթացքում մի կողմը տաքանում է, այդքան ժամանակից հետո պետքա ինքը թեքի թավան, եւս այդքան ժամանակից, թավան չէ, բլիթը, իսկ եւս այդքան ժամանակից հետո պետքա հանի բլիթը այդ թավայի մեջից, ու ասում է ամենա քիչը քանի այդ ռոբոտ պետք է աշխատի, որ ոչ մի բլիթ չկանա։ Այս օրինակը հասկանանք, ես ինչ նշանակում, 3 հատ բլիթա պետք սարքեն։ Պետք է ասել, որ ռոբոտը երկու ձեռքով է աշխատում, երկու ձեռքով կարող է։ Այս մեկը ինչն է նշանակում։ Այս առաջինը, այսինքն ժամանակի 1 պահին 1-ից է սկսում, էլի, հաշվելը։ Հա։ Մեկ բանին առաջին վարկյանին կարենք ասենք։ Հա։ Ու սրա պատասխանը ինչ է, երկու։ Որովհետեւ երկու ձեռք պիտի ունենա։ Առաջին ռոբոտը երկու ձեռքով անում է, երկրորդն էլ մի ձեռքով անում է։ Մի ձեռքով պետք է անի։ Գնա երկու ռոբոտով կարան այդ երեք բլիթը մի բանին անեն։ Երկու ռոբոտով, այսինքն 4 ձեռք է պետք։ Հա, էլի։ Բայց 5-երը ինչ էին։ Այդ 5-երը ոնց որ բաննա։ Ինքը տաքանելու ժամանակը, որ մի հատ տաքանում է այդքան ժամանակից թեքում է, մի հատ էլ այդքան ժամանակից հանում է։ Ահա։ Հիմա սպասեք, երկու ռոբոտ դեռ որ 4 ձեռք է, իրանք էս 3 բլիթն էլ կդնեն մի կողմը, կթխի, հետո 3-ն շուտ կտան մյուս կողմը կթխի, հա։ Իսկ ինչի՞ մի ռոբոտը չի կարող անի։ Որտեվ երկու ձեռք։ Որտեվ այդ նույն վարկյանին 3 հատ կարելի է 3 հատ բան անի։ Իսկ պետք է հենց բոլորը նույն բանին դնել։
De han, գրածա մի բան։ Եկե կարող է երկրորդ օրինակ ավելի հետաքրքիր, ոնց որ ես ավելի հետաքրքիր։ Ահա, կարող է բացատրած է, սպասում, ոնց որ բացատրած է։ Սա, գործողությունները ըստ վարկյանի, առաջի վարկյանին ինքը առաջինն ալացնում, երկրորդ վարկյանին ըստում է երրորդի այս սրա խմորը, գործչունի անելու, ինչի գործչունի անելու երրորդին, երևի ոչ երկուսին բան անում, դնում է երկուսին էլ փորձնում է երևի։ Այս առաջինը դրել է ու իրան պետք է երեք վարկյան, որպեսզի մի կողմը լինի։ Այս երկրորդին էլ երկու վարկյան է պետք, այսինքն երրորդ կա մի հատ խնդիրը շատ բավականին շատ հեշտ է, ես կասեի։ Ամենակիֆերով ալինը։ Հա, որ մենակիֆերով տենց բան անում ենք, մնացած խնդիրներից մի 5 հատ խնդիր ա, չէ՞։ Մի 3 հատը նենց հեշտ ա, բայց տրիվիալ չի, սենց ասեմ, ու մի հատ խնդիրը թեկուզ դպրոցական փուլ ա, մենք տնում ենք բավականին բարդոտ, որ ամբողջությամբ լուծելը դժվար ա։ Այսինքն մոտ կախված մուտքային տվյալներից կարող են ինչ-որ դեպքեր հեշտ լինի լուծել, բայց ամբողջությամբ լուծելը դժվար լինի, դե այդպես պիտի անենք, որ մաքսիմալ գնահատականները, մաքսիմալ միավորները այդքան շատ չլինեն, էլի։ Գերադրության, իսկ ինչքան հավաքներն է, ասենք, օպտիմալ մեր համար։ Դե անցողիկ ասել եմ, դե անցած տարի ինչքան ա եղել։ 150-ը, հա։ Հա, Երևանի համար 150-ը, ճիշտ է, գիտեք ինչն ա, որ մեր օլիմպիադաները կանոնակարգված չեն, այսինքն, որ նախարարությունը հրապարակում է օլիմպ ԵՄ-ում, որ տեղադրված է համարցույթի անցկացման կարգը, հա, այնտեղ գրած է, որ առաջի փուլից հետո երկրորդ փուլ անցնելը, այդ անցողիկը որոշումը հանձնաժողով է, այսինքն խիստ կանոն գրված չի, դե կարող կանոն գրված լինել, որ միավորներով կամ գրված լիներ մասնակիցների, ասենք կեսը, 1/3-ը, կամ գրված լիներ, ենթադրենք ինչ-որ թիվ, 100 հոգի, 200 հոգի են անցնում, այս բոլը չկա, այդպեսի կանոն չկա, դե հլավոր մեզ մոտ տենց ավիճակը, այսինքն այդ մրցույթի արդյունքներով սենց նայելու ենք ու որոշելու ենք գիծը որտեղից քաշել, հենց հարմար բնական, բայց դե առաջի փուլը այդ գիծը քաշվում է մաքսիմալ մեղմ, որովհետև քիչ է մասնակիցների քանակը, անհատ մարզերը, դուր համար 100 միավոր այդ նշանակում, այդ իֆո մի հատ ծրագիրը գրում ես ու անցնում ես երկրորդ փուլ։ Դե Երևանը պետք է մի քիչ ավելի շատ անեմ։ Հիմա օրինակ այս խնդիրները, որ մենք նայում ենք, Լևոնը շոկոլադը, սալիկը, այս ամենահեշտն է, սա իֆով խնդիրն է, չէ՞։ Ահա, այն 7-րդն էլ էր հեշտ։ Բայց հիմա այս բարակաբլիթներն է հեշտ, թե շախմատի թաքուհին։ Բարակաբլիթները մի քիչ ավելի հեշտ է երևի, բայց նշվում մեկը ահավոր բարդեր, ուղղակի հավերժություն։ Մա խաշապի եւ կակտորները երկրորդն է հեշտությամբ, որտեղ դժվար չէր է դիեսնալը։ Բայց ամենադժվարը ստեղ իրոք էս Jigglypuff-ն է։ Հա, ի՞նչ կարածա։ Այդ մի 10 րոպեում ես գրել եմ, ուղղակի երևի ինչ որ երկար չեմ գրել։ Հա, բայց Շեվից հեշտ լուծում եմ ինչ որ գրել։ Ի նկատի ունեմ, կարամ բացեմ ցույց տամ։ Ես գիտեք ինչ է ակոչում Jigglypuff։ Դա անցած տարվա մեր ամենաուժեղ թիմի անունն է տենց։ Հա, օլիմպիականի բանն է։ Jigglypuff, իրանք իրանց թիմը։ Այս տարվա ամենաուժեղ մեր թիմը անունը դրել են Int Reactive,
Անցած տարվանը կոչվում է ջիգլիփուֆ։ Այս եկեք հիմա հետո մի քիչ։ Այս հիմա պետք չի, չենք ուզում քո ծրագիրը նայենք։ Մենք մենակ մի թեթև անցնենք խնդիրների վրայով, որ դուք միջև երկշաբթի այստեղ ավելի արագ կանաչացնեք։ Այս տեսակավորում այստեղ արդեն լավ կանաչա, ու այս տրոյելու չէ, որ նայեցինք, ման այս, որ նայեցինք, այս կա խնդիրը, սա հիմա այստեղ բոլորը պիտի կանաչ լինի, որտեղ իմացանք միա ցիկլ է, 15-ից միջև ներքև գնում է, հետո մեջն է միա ցիկլ ու կա պլյուս պլյուս։ Հիմա ստեղ, ես մի քիչ ուզում եմ այս խնդրի մասին ասել, այս բարակապլիտների խնդիրը, որ նոր նայեցինք, ահա, սա մի հատ հայտնի խնդիր կա, դրա հիմա վրա է կառուցված, այդ հայտնի խնդիրը ոչ թե ռոբոտ է, կամ էլ թո ռոբոտ լինի, որը երկու ձեռք ունի, ու ասում է երեք հատ բլիթ կա, ու հարցը ասում է, քանի գործողությունից հետո պետք է սպասի երեք հատ բլիթ ունես, հա, ահա, կամ էլ սպասեք, խնդիրը սենց է, երեք հատ բլիթ կա, բայց թավայի մեջ դու կարաս երկու հատ դնես, ու ենթադրենք թխվում է ամեն կողմը մի վարկյան, քանի վարկյանում դու կթխես բոլոր երեք բլիթները, այդ խնդիրը ոնց կլուծեք։ Ընկեր Անդրասյան, ոնց որ այդ խնդիրը ինֆորմատիկսում կար, ավելի մի քիչ ոնց որ բարձր ձևով ոնց որ այն կատլետյանն էր թե ինչ էր։ Հա, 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 երևի նրա օրինակն է տենց։ Հիմա ոնց է դրա պատասխանը։ Ես էլի ոնց որ լուծում, բայց հիմա չեմ հիշում, բայց այնտեղ մի հատ պահ կար, որ այնտեղ այդքան լավ չի դնի պահ չի, այնտեղ ավելի արագ ձև էլ կարա իրաներ, բայց հիմա չեմ հիշում ոնց էր։ Ճիշտ է, լավ ես հիշում, այդ կոտլետների խնդիրը, այդ իմ ասած խնդրի ընդհանրացված տարբերակն է, երբ որ այնտեղ թավայ կոտլետների քանակը այն հատա թավայ մեջ կա հատա տեղավորվում, ամեն երեսը պատրաստում է, եթե դրանք 1 րոպե, մինիմումը քանի րոպեն բոլորը կպատրաստվեն, բայց հիմա մի հատ փոքր խնդիր ենք էլի նայում, ընդհանրապես 3 հատ է այդ կոտլետը ատրեբելի քանչա, մի երեսը թխվում է 1 րոպե, թավայի մեջ կարելի է բայց 2 հատ դնել իրար կողքի, այդ դեպքում դուք 3 հատը ինչքան ժամանակում կպատրաստեք մինիմումը։ Ոնց որ սենց է արվում, երկուսը իրար հետ դրվում են թավայի մեջ, մի բան երկուսն էլ լեփում են, հետո մեկը դուրս են անում, մի հատիկ էլ են բերում, շրջում են այն առաջինը, այն մեկը լրիվ լինում է մի վարկյան հետո, ու մի վարկյան հետո այդ թավայի մեջ դրած կոտլետն էլ է լրիվ լինում, այն դուրս դրածը վերցնում ենք, դնում ենք թավայի մեջ, երկրորդ կողմը երկու կոտլետն իրար հետ եփում է, այսինքն 3 վարկյանում կլինի։ Հա, այդ կլասիկ խնդիրն է, որը հանդիպում է դա կոչվում է զանիմացիոնային մաթեմատիկա, զավեշտային մաթեմատիկայի գրքերում, բայց ստեղ խնդիրը մի քիչ ուրիշ է, չէ, ստեղ ասում է, որ այս բլիթները, պատվերները գալիս է, այս առաջ թիվը իրանց պատվերների ժամանակն է, երկրորդ թիվն էլ թե մի երեսը ինչքան ժամանակում է լինում, մեկ էլ սահմանափակումները ինչքան է, սրանց քանակը մինչև 1000 հատ է, իսկ այս թվերը ժամանակն էլ է մինչև 1000 ու տևողությունն էլ է մինչև 1000, հա, սենց է, բոլորը 1000 են, ահա, հիմա ով էր ասում, Ֆիլան էր ասում, որ իդեական։ Հա։ Երևի թե սկզում պետք է սորտավորել ըստ առաջին թվերի։ Ես մի քիչ ուրիշ եմ արել։ Ուղղակի սենց բարերով դժվար է ասել, կարող է կոդը ցույց տամ, տենց անհարմար։ Չէ, մենք պայմանավորվել ենք կոդ չենք նայում, մենք իդեալներն ենք ուզում։
Այո, ես ինձ խալը դա չգտամ։ Լավ, փորձեմ իջեմ բացատրեմ։ Ստեղ ես ստրակտով եմ գրել, ինքը 3 հատ բան ունի, այսինքն 3 հատ ժամանակի պահ, որ պետքա իր վրա ինչ-որ աշխատանք կատարել։ Առաջին պահը դե հենց որ առաջին թիվն է, այդ ենք վերցնում այդ պահն է։ Երկրորդ պահը առաջինին գումարած երկրորդ թիվ, այդ ժամանակ իրան շրջանում, երրորդն էլ առաջինին գումարած երկու անգամ երկրորդ թիվը։ Այո, շատ լավ միտք է, այսինքն ամեն բլիթի համար պետք է երեք բան, երբ է ինքը դրվում, երբ է ինքը շուր դրվում ու երբ է վերցվում, ու դրանք պիտի իրար հետևից լինեն, չէ, թե չէ բարբերվում է փչանալու։ Հետո։ Հետո մի հատ պտտվել եմ նայել եմ ամենավերջին պահը որն է, որ մինչև այդ բոլոր էլեմենտները զրոացնեմ, ոնց որ եթե չի զրոացնում, խնդիր էր լինում, բայց դա հաստատ չի, որ խնդիր կլինի։ Հետո կարող է ջնջեմ այդ մասը, ու ամենակարևորը ստեղ այն դիմացի թիվը, որ կա, ասենք 3 հատ ստեղ օրինակի մեջ, այդքան անգամ պտտվում եմ, ու ամեն մի պահի, ոնց որ մի հատ զանգված եմ վերևը հայտարարել, այն զամբյուղի նման բան։ Սպասի, ես ուրիշ ձեզ ասեմ։ Օրինակ ես երկրորդ օրինակը որ նայում ենք, հա, ստեղ ինչ թվեր է ստանում այդ 3 հատ պահերը։ Օրինակ 1-3-ից ինչ ենք ստանում, 1-4-7։ 1-4-7։ Ահա։ Իսկ 5-6-7։ 2-4-6։ Ահա, 1-4-7, 5-6-7, 2-4-6։ Մտածում եմ, էլի։ Ես կոնֆրոն կարելի է, ասենք, որ լսում, որ ինչ որ թավայի մեջ խոսքի լսում ենք, մի կողմը արեցինք այդ բլիթը կարելի է հանել, թե պետք է ամբողջը մինչևերջ էփել, որ հետո հանել։ Ես խնդրում սենց է։ Ուրեմն այս թավան պիտի պատկերացնենք, որ ինքը անսահման մեծ է, թավայի պրոբլեմ չունենք, էլի։ Ահա, ու մեջը ինչքան ասենք, թե 1000 հատ բլիթներ կարանք դնենք, ուղղակի այդ պրոբլեմը ռոբոտի բաներն է, ձերքերն է, թե քանի ձերքա պետք, որպեսզի այդ գործը արվի, հա։ Հիմա այս որ ստացանք 1-4-7, 5-6-7, 2-4-6, այս թվերը, որ մի հատ բազմության մեջ հավաքենք։ Հա, ոնց որ ես նայել եմ, դու զամբյուղ հետ էի ասում։ Հա, ահա, դե ասում, ասենք 1-ը առաջին էլեմենտը պլյուս պլյուս եմ անում, քանի հատ 1 կա ու տենց, այնտեղ մաքսիմալն եմ գտնում, որը այստեղ 2-ս է լինում օրինակ, 7-ը 2 անգամ է գտնվում, ու այդ բաժանած 2-ս դրա ոչ թե ամբողջ մասը, այլ օրինակ եթե, ահա, ու 1-ը կարող է մի ձեռք էլ պետք լինի։ Հա, եթե ասենք կենտ թիվա լինում, պլյուս 1 է լինում։ Չգիտեմ ինչն է սվալ։ Լավ, կարևորը իդեան ճիշտ է, հա, մենց որ ես իրոք հեշտ խնդիր է, պետք է զամբյուղի մեջ լցնել ամեն ռոբոտի, ամեն օղաբլիթի, ամեն բլիթի համար այդ 3 թվերը պետք է լցնել զամբյուղների մեջ, հետո գտնել ամենամեծ զամբյուղը, ու դրանով որոշել, թե քանի հատ ռոբոտ է պետք։ Այսքան է հերիքա, որ դուք ես խնդիր լուծեք, դե ֆիլան պիտի ինքը գտնի իր աշխարհը, եթե չէ մենք մի սպառապունքին կնայենք։ Կարամ դուք մեյլով ուղարկեմ այդ Գեր Անդրեսյան։ Հա, կարող ես ուղարկել, ես կնայեմ։ Մի հատ խնդիր, ցույց տուր, թե չէ շախմատի թակուին ենք նայում։ Հա, ես մի ուղարկեմ պրոցանիշը։ Ընկեր Անդրեսյան, ես խարժակ եմ։ Այո, ստոպ անեմ։ Այս խարժակը կակտորներում յուրաքանչյուր կաուն պետքա պարտվերի քանակը հաշվենք, այդ ինչ ցիկլ պետքա գրենք, որ ինքը յուրաքանչյուր կան նայի, բոլոր կայերը ինքն նայի։ Չեմ հիշում, քնքիր է, այդ պետքա նայել, ես չհասկացա հարցը։ Ասում է մի զանգված է տված ու կաթի, մենք պետքա գտնենք, կան ասենք եթե 3 հա ու այդ զանգվածը 5 հատանոց թիվ, ասենք 1 2 3 4 5 թվերն են, պետքա նայենք յուրաքանչյուր այդ 3 հատ թվի հաջորդականությունում, յուրաքանչյուրի գտնենք յուրաքանչյուրում պարզ թվերի քանակը ու դրանից մաքսիմումը գտնենք։ Հիմա ես հարցնում
մենք ոնց անենք, որ ինքը բոլոր կա հաջորդականությունները նայ էլի։ Չի ուզում հերթով նայես։ Այսինքն։ Լավ, հլա տեսնենք էս ինչ ենք նայում, էս նարեկնա ցույց տալիս, ովա ցույց տալիս։ Հա, նարեկնա։ Էս լուչի ու չես հավոշում էսի։ Հեսա, ասենց բաց բանա, գրել եմ իմ մոտ, հեսա, ին ու ինձ ձևով սովորական գրել եմ օպերատոր բանա, սաղ չիշտ եմ, արա ուղակի ֆեյլը տալի։ Հա, էլի սորտավորել ես, էն մի սեղանակը չես ուզում, հա։ 15-ը նայել, հետո 14-ը նայել, հետո 13-ները։ Այդ եղանակը չհասկացա ուղակի ինչ նշանակում, ոնց պետք անենք։ Դեստեղ քեզ ասում եմ տպել ամենալավերին, չէ՞։ Դու քիչ նայես, եթե 10-ը։ Հա, հա, ամենալավ։ Հա, եթե 15-ը կա, տպում ես 15-երին։ Եթե չկա, հետո նայում ես 14-երին։ Այդ այսինքն նայեմ իրանց բաները, հա, ոնց որ մի հատ եկ գումար պահեմ առանձին, բանի մեջ, այս ստուդենտի մեջ։ Չէ, պետք չի առանձին գումար պահել։ Էլի մի հատ ցիկլ ես գրում, որը 15-ից իշտ նման դեր է։ Հետո նայում ես, եթե գտար։ Չէ, որը, բայց պետքա գրեմ։ Դե, եթե դու գտար 15-ով մարդ ու տպել ես, ուրեմն ավարտում ես։ Եթե չէ, այնտեղ կարելի է մի հատ դրոշակ օգտագործել դրա համար։ Գտրես թե չես գտել։ Լավ, արի քո լուծումը հլա նայենք։ Ուրեմն այս օպերատոր փոքր չի ճիշտ, որ մինչև 1-ը պետք է նայեմ։ Դե ոնց էլ անի կլինի, չէ՞։ Հա, եթե պետք է լինի, մինչև 1-ը իշնում ես։ Հա։ Ահա։ Հիմա որ մասը չտամ։ Ահա, ահա, այս մենք քննարկեցինք, հա, կոպիան արեցի, չէ՞։ Կոպիան սորտավորեցի։ Ահա։ Հա, կոպիան արեցի, կոպիան սորտավորեցի, կոպիայի առաջինը կլինի սրանցից ամենամեծը։ Ահա։ Ու այդ ասենցն է։ Որմա անցնում ես օրիգինալի վրայով։ Ու եթե գտնում ես այս քո օրիգինալի մեջ, ինչու՞ մի հատ երրորդ որը հավասարան մեծի, նրան տպում ես, հա։ Դու համոզված ես, որ այս սորտից հետո ամենամեծ ամենառաջինն է։ Մի հատ նայեմ քո սորտը։ Ոնց որ ըտանց են սորտավորը, հիշում։ Եթե թե մեկը մեծ է, թե երկուսին, դրդում թրում, հա, պիտի որ տենց լինի, ուսա չի անցնում։ Չէ, հենց ստեղ իրանի չպել է տալի։ Ահա հենց ստեղ աշխատասնում։ Our result external։ Ահա, սպասի, դու ուրիշ բանա։ Edge-ի վրա fatal error link-երի սխալ հատ։ Ահա կարող է դա էս խնդրի հետ անայում։ Այսինքն էսի որ բան չի, թե դա կապ։ Հա, պրոյեկտի մեջ չես մցրել էլի։ Քո պրոյեկտի մեջ ID կես։ Հիմա որ մցնեմ կլինի։ Ո՞նց է ուրիշ ծրագիր է քո պրոյեկտի մեջ։ ID կես CPP-ն է քո պրոյեկտի մեջ։ Իսկ մենք նայում ենք այդ 300 ինչա։ 200. Իսկ ինչ որ ձև չկա, որ ուղի պրոյեկտի մեջ չես մցնում, բայց ինքը այս քնթրի վրա է ոնց որ։ Չէ, չէ, վիզուալում չկա, չէ, վիզուալում պիտի մցնես պրոյեկտի մեջ։ Բայց դա շատ հեշտ է, այն ID նշում ես, մի հատ ցիլիթ ես անում, հետո աչքերի քես անում ես ես մեր։ Այս այդ կան։ Ես օրինակ տենց կոմենտներ բանը չեմ դնում, ես սենց եմ անում։ Կոմենտ պիչ։ Է, սենց ուղակի այդ քնթիրը մնացել էր տենց էլ, չէի նայել։ Այս աստեղ դրեցի ամիրական դա աշխատացնամ մեսը փորձեմ ասենք հիմա որ անես viber file-ը արդեն աշխատում է պիտի ID-ն վերես հա ճիշտ է Այդ ID-ն ողը գրեմ, ես լավ երևի դեր նորնական։ Դեսկտոպում ես էլի բա։ Դա հսկտնեմ ուղարկեմ։ Հա, լավ, այդ նորեկը կանի։ Հա, մենք որտեղից ընդհատվեցինք։ Ահա։ Հիմա մենք լավ որ խարժակը եւ կտորները հարցրեց Տիգրանը,
ես խնդիրը նայենք, այդ հասկանանք ուղղակի խնդրի պահանջը, ես ասում եմ խաճակը որ փոքր է, անցավ ընկեր Անդրեաս, ահա շատ լավ, փոքր է խմբակ էր գնում նա, իրան սենց խնդիր տվեցին, ասում եմ ամեն կա երկարության կտորում հաշվետ պարստվերի քանակը, այդ քանակներից մեծագույն է տպել, հա, նայենք ես օրինակը, կան երեք հա, այսինքն սկզում նայում ենք ես առաջի երեք հատը, ստեղ կա երկու հատ բարձթիվ, չէ, 25-ը, հետո նայում ենք ես երեք հատը, ստեղ էլ կա երկու հատ բարձթիվ, հետո նայում ենք ես երեք հատը, ստեղ կա մի հատ բարձթիվ, հա, ու ստեղ էլ երկու հատ բարձթիվ, մաքսիմը երկուսը, ահա. Ես այդ բանն եմ հարցնում, թե ոնց բոլոր այդ երեք հատանոսները նայեմ, էլի, այդ պահը չեմ կարողանում չեմ։ Դե պետք է միատ անսնվերը, բարձթվերը, որոնք են միատ մասիվի մեջ հավաքել, հետո պրոստ 3-3 երակրը։ Ավոր ասենք լինի 5-3, ընդեղ 2 հատ ա մնում, 3 կտոր չի դրանում, այդ դեպքում ինչ պետք ա անել։ Գրածա խնդրում, թե որ դեպքում մի հատ էլ ես չհասկացա։ Եթե լինի ասենք երկարությունը 5 ու 3 երկարությամբ կտոր պետք լինի նայել, այդ դեպքում ինչ պետք է։ Հա, դա դուք բանը սխալ եք հասկացել, ինքը այդ արվում է։ Դե բայց ասում ա կամ փոքր կամ հավասարային։ Հա։ Հա։ Դե օրինակ ես սենց կարաչարկեի, այս զանգվածից անցնեմ մեկերի զրոների զանգվածի։ Այսինքն, եթե պարստվերը սարքել 1, ոչ պարզերը սարքել 0, այդ դեպքում խնդիրը կբերվի նրան, որ պետք է այդ թվերի գումարները հաշվեն, չէ, ու այդ մաքսիմալ գումարով կտորը տպել։ Ես դա ասում, բայց ես միայն բահկա, որ ինքը համապատասխանը շատ մեծ է, ու դրա համար պետք է ինչ-որ ոնց է 50,000 ա օգտվել։ Ա, իրանք 18 աստիճան են։ Արի հաշվենք։ Ուրեմն, եթե մենք բարձրի ստուգում անում ենք, միջև արմատ են գնում, 18-ի արմատը դառնում է 14, 14, ու ընդամենը կա 50,000 հատ թիվ, 5 անգամ 14, այնտեղ 5 անգամ 14 անգամ 14, 5 անգամ 18, բայց դա մենակ բարձթվերը գտնելու վրա գնաց, հետո պիտի խնդիրներ լուծենք, դու ասում ես, դա կարող է, իսկ որ Էրատոսֆեն անենք, հետո ոնց ենք անելու։ Ընկերանդես են, օրինակ իմ մոտ թայմ լիմիթ է այս խնդիրը տվել։ Բայց դու ես մի ասացով… Լավ չի լինի, մենք սովորենք են պարստվերի գտնելու արագ ալգորիթմը։ Ինչքան արագ։ Օրինակ սենց ձև կար է, որ ասենք մեկից 100 պարստվերն ես գտնում, 2-ին պատիկներն ես գտնում, 3-ին պատիկներն ես այդ ձևով։ Հա, Էրատոսթենես իմ նա։ Այդ Էրատոսթենես նա էլի այդ արագը։ Հա։ Գերանդրեսը ես սենց եմ գրել, մի հատ տեղ ենթադրում եմ, որ այդ պարստվերի գտնելու վրա խնդիրը դրա մասի չի էլի, հենց որ եթե հատիկ-հատիկ ամեն թիվը ստուգենք պարզա թե չէ, այդեղ time limit չի տալու, time limit տալու է, կախված թե դուք այս կահատների ստուգումը ոնց եք անում։ Ընկերան Ռոյան մեկ էլ այս ճիշտ է, չէ՞, որ ասենք այդ իր ամեն մի խնդրի ժամանակը 1.18-ական վայրկյան է։ Հաստատ գրածած ամբողջ մեկը, հա։ Բարքեր սպոջի սերվերը շատ արագ է, դրա համար ստեղ… Բայց այդ 01-ը այդ ինչից է։ Մի թեստի վրա ծրագրի աշխատելու ժամանակը, հա, իրան սերվերը արագ է, ստեղ 01 եմ դրել, բայց մեր օլիմպիադա ժամանակ դա դրած էր 1 վայրկյան, ոչ թե 01։ Հա, իսկ ուրիշ խնդիրները, որ… Հա, ես գիտե, էդի խնդրի ընդհանուր լուծելու ժամանակն է։ Հա, եկեք սենց բան ասեմ, եթե սարքեցինք այդ մեկեր զրոները, հա, հետո մի հատ սենց ալգորիթմ կա, որը այն օրը այն մյուս խմբի հետ քննարկել ենք, բայց բարդ ալգորիթմ չի, հիմա դուք ձեզ հետ կարանք այդ ալգորիթմը նայեք, ուղղակի ես բաց հետ թողել, իրանց հետ պիտի շուտ անցնեինք, նոր ենք անցնում,
Այստեղ հենց այդ է պետք իր արել, դա կոչվում է սաղ պատուհան։ Այսինքն նայեք, եթե մեկ էլ զրմներ սարքելուց հետո, այս առաջի երեք հատերը նայեցինք ու սրանց գումարը հաշվեցինք, չէ, այսինքն մեկերի քանակը հաշվեցինք, հետո մյուս երեքը, որ պիտի նայենք, այս անովից չենք հաշվում, որտեղ սա նախորդից ինչով է տարբերվում, որ մի թիվ պակասեց ամենաձախ կողմից, աջ կողմից մի թիվ ավելացավ, որը մեր են գումարը, որ ունեինք, այդ մեր գումարից հանենք այս պատուհանը, այս կապույտ կտորն, որը որ մենք հիմա նայում ենք, չէ, նախորդ պատուհանի ձախը հանենք, որ այս մեկը ավելացնենք, ու արդեն, այսինքն շատ արագ հաշվում ենք, կահատում մեր ուզած հաշվարկը շատ արագ անում ենք, հետո առաջ ենք տանում, մյուսն ենք նայում, էլի, մի հատ ավելացնում ենք, աջից ձախինը հանում ենք, ու ընթացիկ մաքսիմը լուծում ենք. Բարզա ինչ բան այդ սաղ պատուհանը։ Ընդ որում սա հեշտ սաղ պատուհանը, որովհետև այդ պատուհանի չափերը չի փոխվում, ինքը կա երկարությանը, իսկ ընդհանրապես լինում սաղ պատուհան, որ իր աջ եզրը ոչ թե մի հատով է գնում, այդ կարա շատ առաջ գնա, հետո ձախ եզրը ինչ-որ չափով առաջ գա, հա, փոփոխական չափերով պատուհանել է լինում. Ասենք ոնց որ սա իդեան սա է, այդ մեկ է զրոնել դարձնած հետո, դուք պարզապես մի հատ անցումով, մենակ սկզում կահատը հաշվում ենք, կդառնա ձեր մաքսիմի սկզնական արժեքը, հետո մի հատ առաջ եք գնում, գումարում հանում, ստացված էլի մաքսիմի համատում. Պարզա։ Ֆիլյան ոնց որ պատկերացրեց։ Հա։ Հա, կգրեք սա։ Լավ, մենք կհասցնենք, նայենք շախմատի թագուհին։ Շախմատի թագուհին։ Հա, նայենք շախմատի թագուհին։ Հա, նայեք։ Ընկերներ, ես սրա կոդը գրել եմ, բայց այնտեղ ոնց որ թե դրա օրինակը։ Թագու կոդը։ Նա նայենք հետո կասեմ, այն ինչ դա խնդիրը։ Ստեղ ինչ է պետք անել թագու հետ։ Տալիսա օսպիտակ դաշտում թագուհին 8-8-ի վրա դաշտում, ասում է դուրս բերել սկզբից, թե սպիտակ թագուհին քանի բան այդ քանի հատ սև բանի է խփում ֆիգուրայի, ու հետո պետքա ճիշտ ենք, հետո դուրս պետքա բերենք, թե սևը քանի հատ սպիտակի է խփում, այդ սև թագուհին էլի, իսկ թագուհիները անգինագծավ ու այդ ուղղա Եկիտեմ թաքուն ոնց է քայլում, այս խնդիրը ոչ թե մտածելու խնդիր է, ինքը ռեալիզացիայի խնդիր է, տեխնիկական բան է, այսինքն պիտի կարողանաս ծրագիր դրել, պիտի կարողանաս ուղղակի հաշվել, այս քյուն պետք է գտնել, այս էլ չէ սպիտակ թաքուին, հետո ինքը օրինակ այս փոքրատարերը կարծեմ սևերն են, այսինքն բան բերը սևերն են, W-ները սպիտակներն են, հա, որտեղ կապ չունի ինչ խաղարքարա, այսինքն պետք է նայել իրա գծով, սենց գալիս ենք, ես բեյն ենք կպնում, կպանք վերջ ես մեկ, հետո վերև են գնում, ես մյուս բեյն ենք կպնում, ես երկու, ես սրան էլ անկյունագծով ենք հասնում ես բեյն, այդ էլ երեք, այդ էլ երեք, իսկ սրա համար, սևերի թագուհին էլ ես է, չէ, ինքը ես ուղղությամբ սևի է կպնում, ես բեյն, ես հաշիվ չի, բայց որ ներքև այշնում, այ հասկացա, այստեղ ես անտասել եմ ետ իրա այդ փակելու, հա, դու չես նայել, հա, այնքան որ կպնում է հաշվել ես, հա, ինքը ներքև, ես սպիտակին է ինքը հարվածում, մեկին անկյունագծով, ես մեկին ամացոր հարվածում, հա, ստեղ սրան հարվածում է, թե չէ, այն երկրորդ առաջինն է հարվածում, Գերանդրեսյան, այդ սխալը որն է, ես? Ինչը, Մարտինի սխալը? Հա, այդ բողը չէ ասկացա։ Ինքը որ գտնում էր, թագուհին նայում էր որևէ ուղղությամբ, որ մի քարի հասնում էր, հ
հաշվում էր առանց ստուգելը, որ այդքան նույն գույնն է, թե ուրիշ գույնն է։ Հա, ես էլ ստուգել եմ, բայց մեկը չի եղել։ Հա։ Ավելի շատ ամբողջը գրել եմ, եթե նայելու ենք կարողանանք, քանի workshop-ը միացել։ Եթե խումբը համաձայն է, որ հիմա նայենք այդ ֆինալի ծրագիրը, կարող նայենք։ Ընկեր Անդրասյան, բայց ասենք այստեղ այս մեծատարություն։ Ինքը ինքը այն փոխատար բային հարվածում է, թե՞ չէ։ Որտեվ բն կողքնա կանգնած փակում է, էլի չի կարա ինքը դրան հարվածի։ Սպասի, որ մեկը սև թաքույն թե սպիտակը։ Այդ մեծատարություն։ Սպիտակ թաքույն է ինքը։ Ինքը այս կողքի սևին հարվածում է։ Հա։ Հա, հարվածում է, հա։ Հա։ Լավ։ Իսկ եթե երկուսն էլ այդ բն լինեին, այն W-ի տեղը բ լիներ։ Դրան չի հարվածում, չէ, ինքը մենակ առաջինն է հարվածում։ Լավ։ Հա։ Լավ, եկեք նայեք ֆիլիայի ծրագիրը, տեսնենք սա։ Այստեղ մտածելու բան չի, այլ կոդավորման գործ է։ Կարծո՞ւմ բացեմ, հիմնական խնդիրը անկյունագծերի հետ է։ Ինքնին անկյունագծերը 4 ուղղությամբ է։ Հա։ Համար կարող է մի քիչ երկար ծրագիր ալինում են։ Այսքան է եղել։ Ահա, այսինքն հլա դու տես հլա ինքը ֆորերը ոնց է գրել, որ մի քիչ Ես ինչ ցենց եմ գրում։ Կարճացրել է ծրագիրն էլի, բայց ինքը երկար է, ֆորից հետո if կա Իմս 130 տող ալինում, պրոստե իմ բանը ստիլը նենցա, որ ես փակագծեր եմ միշտ դնում ու իրար տակեմ։ Ահա։ Շատ երկար կոդ։ Դրամար ծրագրի երկարությունը բայթերով են հաշվում, որ Հաստատ իրար տակ ալինում, իմ համար ավելի հեշտ է կարդալ դրամարը։ Հա։ Ասեմ սկզբից ինչ եմ արել։ Հա։ S WX-ը սպիտակի X-ն է, այս սպիտակի Y-ն է, այս սևի X-ը, սևի Y-ը, այս սպիտակի քանակն է, որ պիտի արտածենք, այս սևի քանակը, որ պիտի արտածենք։ Մեկ էլ S նկատյունից թագուհիների X-ը, Y-ը։ Հա, թագուհիների կոորդինատները։ Այստեղ որ գրել եմ, նայում եմ, եթե S Q-ն է, S եմ դարձնում I G J ու S L S Q-ի դեպքում։ Հասկացանք, սկզում գտնում ենք թագուհիների կոորդինատները։ Հա, հետո ինքը ասում էր, եթե ինչ-որ թագուհի չկա, այսինքն կոորդինատը մինուս 1 է մնում, հենց մինուս 1 եմ արտածում, ու այս բուլյան, որ հայտարարել եմ, էսի դարձնում եմ false, որ մնացած բաները չկատարի, այդտեղ պայմանի մեջ գրել եմ էլի, էս որ չանի էլ։ Էս ստուգեցիր սպիտակ թագուհին, բա 7-ը։ 7-ը ներքևն է արդեն, որ էս մեկը ավարտվում է։ Հա, առանձին, հա, լավ։ Հիմա մենակ սպիտակն ենք նայում։ Ահա, այս հորիզոնական ուղղաձիգը մի հատով եմ ստուգել, պիտի որ ճիշտ լինի։ Այս ուղակի նայում եմ, որ այս WX-ը, երբ որ X-ն է, այդ երը բոլոր ստուգում եմ, եթե B-ն է, ինչ որ W++, եթե չի կամ էլ էս մեկը, էլի։ Ահա։ Ու կարող էսի պետք էր առանձին գրել, որ հանգարցնես չնի երկուսն էլ տենց լինի մեկը հաշվի։ Ալո։ Ահա, ասնա։ Մենա կարա գելի հիմա այս պարապմունքը մանը։ Չէ, կասեք աննազգանում։ Հա, դեկանատը պիտի թույլ տա վերահանձնելու։ Just
շատ լավ է։ Ահա, եվ լավ, տեսցու։ Կորակ ծրագիրը։ Հա, ու ես հարցուն էի, այն որ Տիգրան էլ ուզում էր ճշտի։ Ես ծրագրով, ոնց որ ինքը մի գծի վրա սաղեն խմում։ Այդ, այդ, հա, այդ։ Դու այդ գծով նայում ես ինչքան բեր։ Դու Թաքուին քո իր տողի վրա ինչքան սև քար ես տեսնում, դու պլյուս պլյուս ես անում։ Չէ, այդ հորիզոնականը։ Այսինքն քյուն է պիտի հաշվի առնեմ, եթե ասենք Թագուհին Թագուհու ախփում, թե Թագուհին, որ մի հատ սևի խփեց, էլ դրանից են կոմերացիա ինչի գրախտի։ Ահա։ Այս տանկյան դրաշան, ես կոտվես այդ բանով ավելացրեցի այդ նյուանսը, բայց ստեմ մի հատ էլ կար, որ… Համինք է հետե սպիտակի էլ տեսավ, դրայն ձեն կոմի սևին է չի։ Ես տողի ինդեքսը… Բայց եթե ասենք, սկզբում, ասենք, եթե հանդիպի ինչ-որ փակող բան, ինքը կարող է իմ Թագուհին այդ փակող բանից մյուս կողմը գտնվում, ու դրա համար պետք է մի քիչ ավելի երկարացնեմ ու բռնեմ հերթով 4 ուղղություններ ստուգեմ։ Ահա, 4 ուղղություն պիտի նայեք։ Թագուհուց։ Ամեն ուղղությամբ, բայց… Ամեն ուղղությամբ հենց տեսնում եք կետից տարբեր մի բան, պետք է կանգնել, դրանից հետո ցիկլը պիտի չշարունակվի, ու պիտի նայեք, այդ ինչ որ դուք տեսել եք ձեր Թաքու գույնից է, թե ուրիշ գույնից է։ Իսկ այդ, այսինքն որ այդ ինչով է պայմանավորված, որ ասենք տեսնում է այդ կետը, էլ չի կարա առաջ շարժվի։ Շախմատի կանոններն են այդպես։ Եթե ինքը մեկ չի կա մի գծով ինչքան քար տենում է խփի, եթե ինքը մեկին հասավ, կանգնա իրան կերը վերջ։ Ահա, ամեն ուղղությամ Թաքուին կար ամենաշատ մի հատ։ Վասպիտակը, Վասպիտակը ինչի կարա իրագույնի քարի վրով թռնի։ Չի կարա շառնակի։ Եթե չէ, իրագույնի քարի վրով չի կարա թռնի։ Եկավ, հասավ պիտի կանգնի։ Ոնց որ այն մեկը դեռ չի երևել, ծածկում է իր տեսադաշտը, նա անհասանելի է, փակում է, ոչ նրան խփի։ Հա, բարձա, ուրեմն որտենց ուղամ երևի կնի։ Ասենք կրակում է, բայց դիմաց է սա կանգնած, չէ նրան ակապնում են, հետևում չի կպնում։ Ինքյան դես, դուք հիմա ասում եք, որ պետք է երկու հատ ֆորով բան անենք, պրոստը բան վերևից ներքև ու աջի ձախից աջ ենթադրենք, հա, ինքը երկու հատ ֆորով եք ասում որ անենք։ Ինչի երկու հատ ֆորով, չէ։ Ու այդ իր ամեն ուղությունով, ամեն ուղության համար պետք է մի հատ ցիկլ գրել ու հերթով նայել։ Աջ, այսինքն 4 հատ ցիկլ չէ պետք է գրենք։ 4 հատ ցիկլ անկյունագծերով, 4 հատ ցիկլ էլ ուղղաց հորիզոնական։ Ահա։ Ընդամենը 8 հատ։ Ամեն Թաքու համար։ Հա։ Ահա։ Ընդ որ դեռ լիքը գրելու գործ կա։ Բայց դու կարող ես ֆունկցիա գրել, մի հատ Թաքու համար գրել ֆունկցիա, որ նա կոդը երկու անգամ չանեք։ Լավ, ոնց որ մեր ժամանակը սպառվեց, աշխատեք այս խնդիրների վրա։ Դասանելի հարցեր կարան տանք։ Մնացած հարցերը մեյլով, որտեվ վերջի րոպեն է։ Ալո։ Վերջի րոպեն է։ Շնորհակալություն դասի համար։ Շնորհակալություն։ Իսկ եթե խնդիրը գրել էինք, ըստեղ թայմլի, լավ, տեսնում ձեզ։ Այո, մեյլ գրեք, եթե էլ հարց առաջանում, մեյլ գրեք, ահա։ Ստեսցիոն։ Ստեսցիոն։ Ստեսցիոն։